Hayır, hayır can. Ես դիմում եմ այն մարդկանց, որ իմ ատներում նստած YouTube-ով, Facebook-ով հետ ամեն ինչ նայում են, բայց չեն գալիս հրապարակ։ Ես ուզում եմ իրաց մի հատ հարց տամ։ Դու ուզում եք շարունակեք ապրել այդ համակարգում, այդ իշխանությունը առած գործերից էլ դուր նա գալի։ Ամեն օր մենք ունենք զոհ ու վիրավոր, ամեն օր, կամ սահմանում, կամ բանակում։ Պետությունը այլևս չի մտածում ձեր մասին։ Ինքը ասում է՝ դուք ձեր առողջությունը ու ձեր բժիշկներ, գնացեք պայմանավորվեք։ Ես շատ գնում եմ ու խոսում եմ մարզերում մարդկանց հետ, սովորական մարդկանց հետ։ Դրանք ասում են պարոն Պողոսյան, դուք ասում եք դիմոգրաֆիայի մասին։ Բա ոնց իմ աղջիկերի խաբերի, եթե մենք վախում ենք հիվանդանանք, մտնենք հիվանդանոց, մտնում ես հիվանդանոց, ասում ես բարև ձեզ, միանգամից 40,000 դրամ մուծում ես, դրանք չեն մտածում ձեր աղջիկերի մասին, եկեք միացեք մեզ, որ մենք այդ համակարգը ջարդենք, ջարդ փուշուր անենք ու նոր մեր երազած Հայաստանը ստեղծենք, մենք այլևս ժամանակ չունենք ու մենք իրավունք չունենք հետ գնալ, մի նստեք ձեր տներում։ Հիմա ինչ որ կապված Ռուսաստանի հետ, մենք գիտենք, որ այդ պատերազմը 2020 թվում 44 օրյա պատերազմը պլանավորված է եղել Թուրքիայի հետ համատեղ, Թուրքիայի հետ, թուրքերի գեներալներ ծառայել են Ադրբեջանում, 12 թվից սկսած ռազմական բալանսը Ռուսաստանը չարտեց։ Ու ես չեմ կարամ հավատան, որ Ալիևը այսքան տուխով տղա է դարել, որ կարա ինքնագլուխ մի հատ ճանապարհը փակի ու ասել, որ ես սա բլոկադա եմ անում, այդ մտածված Ռուսաստանի հետ համատեղ գործ է։ Հատուկ թույլատրում են մեր բանակին, պատերազմի ժամանակ ամբողջ ճանապարհները փակած է եղել, մեր մուծած փողերի հետ, որ պիտի զենք զինամթեր բերեն Ռուսաստանից, տեղ ոչ մի բան Հայաստան չի մտել, էդ էլ մտածված գործ է եղել։ Պատերազմի ժամանակ ես բանակցել եմ Ֆրանսայի ներկայացուցիչների հետ, դեսպանի հետ, Ֆրանսան մեզ առաջարկեց ռազմական օգնություն, մեր իշխանությունը հրաժարվեց այդ օգնությունից, մենք չի պիտի ոչ մի ինչ-որ մեկ երա հույս դնենք, մեր հույսը մեր ժողովուրդնա, մեր բանակնա, մեր կամավորնա, մենք հույսը դնում ենք մեր վերա, մեր զինվորի իրա, մենք հայեր ենք, մենք եղել ենք հայ ու հայ մնալու ենք, մենք իրավունք չունենք ինչ-որ մեկ երա դնենք մեր հույսերը, մենք մեր զենքով, մենք պաշտպանենք համ մեր սահմաններին, համ Արցախին։ Ես նորից կոչ եմ անում, եկեք, մի նստեք ձեր տներում, մի օր դուք գնայեք, կծեցեն ձեր դռները ու կասեն ձեզ թուրքերեն սալամ ալեկում, էդ եք սպասում։ Ժողովուրդ ջան, մենք կորցրել ենք մոտորապես 4000 հոգի մեր զինվոր, հիմա որ պարկած են Երևանում, բայց հետ ամեն ինչ սկսեց ոչ թե 18 թվում, 26 տարի մեր պետությունը թալանել են, ամը մեկը դարավ նախարար, փող նախարար, նախագաններ, դարել են միլիարդներ ու միլիոններ, այդ ում փողնա, այդ մեր փողնա, բանակի փողնա, այդ մեր երեխեքին, որ պարկած են Երևանում, ու դրա համար, որ այդ իշխանությունը մենք փոխել ենք, սաղ պատժելու են, մենք կարծենք, կոպեկ առ կոպեկ կվերադարձնեն Հայաստան, դրանք պիտի պատասխան տան, ու դրանք սենսնես չեն պրծնելու մեզնից։ Ու ես ասում եմ նորից, մենք միշտ միասին ենք եղել, մենք հայ ենք, ոչ ռուսը, ոչ թուրքը իր նպատակին չի անցնելու, Արցախը ներելու է Հայաստանում, Հայաստանի կազմի մեջ ու վերջ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։